Գյումրու համալիր մանկապատանեկան մարզադպրոցում վերանորոգման աշխատանքները մեկնարկել են 2 ամիս առաջ, սակայն կավարտվեն միայն մի քանի ամսից։ Աշխատանքային ռեսուրսի պակասը մի կողմից, արկաթերությունների չափը մյուս կողմից թույլ չեն տալիս ավելի շուտ ավարտին հասցնել ու մարզադահլիճը հանձնել շահագործման։ Իհարկե, դա իր ազդեցությունը թողնում է, հիմի տեսնում եք։ Հիմնականում են մարտիկ են աշխատում, ովքեր կարելացել ադմինիստրատիվ աշխատողներ են, եմ արդիշներին շատ, այսպես ասած, զբաղվածության պատճառով շատ դժվար են կրկնել վերակազմողական աշխատանքների մեջ, մեկը հավաքների, մեկը որական 2 պարամունք ունի, չնայած նրանք են օգնում, չի կարելի, իհարկե, ասել, որ չեն օգնում, օգնում են, բայց հիմնականում ադմինիստրատիվ աշխատողների ուսերին է դրված ամբողջ աշխարհը։ Մարզաթալիչը հիմնանորոգման կարիք ունի, սակայն միջոցների սղության պատճառով պետք է բավարարվել թերևս առաջնային խնդիրները լուծելով։ Առաջինը մտանում են հադագի տախտակների ամրացման աշխատանքները, դե հադագը մոտավորապես 20 տարեկան է, բնական է, չորացել են, ճեղքեր են գոյացել և սկսել է խաղը, որը շատ վատ է անդրադառնում վարամուկների ժամանակ։ Առաջինը զբաղված են կետ գործով, դա շատ ծավալուն աշխատանք է, այսօրվանից սկսած երևի մոտ 1 ամիս կտևի, մինչև ամբողջ հատակը կամրացնենք։ Հատակի որոշ հատվածներում արդեն թարմացրել են փայտերը, սակայն խոնավությունից փտած հատվածին դեռ չեն հասել։ Փոքրիկ կտորներ ունենք, ու հարաբերական ասած փոքրիկ կտորներ ունենք, որոնք նույնպես նեխվել են, կտրեցինք, փոխեցինք նորով, այն հետ նամասում ունենք հավականին մեծ նեխված տարածք, մինչև ամսվա վերջ կհասնենք այնտեղ, նոր կորոշենք մեծացավալ աշխատանքների չափը, թե ինչքան կարելի է տախտակ գնել մեծ մասը փակելու համար։ Ընդհանուր տարածքը 850 քառակուսի մետր է, ամրացման աշխատանքները կատարելուց հետո կանցնեն հատակի հարթեցմանը։ Հղկելուց հետո պետք է նորից 850 քառակուսի մետրը 2-ից 3 անգամ, երիտ 3 անգամ ներգենք, որպեսզի ունենանք նորմալ դաշտ։ Մարզադպրոցի տնօրենը նշեց, որ վերանորոգումից հետո մարզադահլիճը կարող է ծառայել ոչ միայն ձեռքի կնտակի, խոտի հոկեի, այլ նաև մի շարք այլ մարզաձևերի, մասնավորապես մինիֆուտբոլի, վոլեյբոլի, ինչու չէ նաև բասկետբոլի համար։ Ձմռան ամիսներին այստեղ կարող են իրենց մարզումները կազմակերպել նաև թենիսիստները։ Հապետ Հարությունյան, Արթուր Մարգարյան, այսօր։